Բարև ձեզ, դուք դիտում եք հեռանկարը և ես զրուցում եմ ազատ դեմոկրատ ներկուսակցության համապետական ցուցակը գլխավորող պատգամավորության թեկնածու Խաչատուր Հակոբյանի հետ, շնորհակալություն բարի։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Քարոզ արշավի երկրորդ շաբաթվա կեսն է, դուք արդեն կարող եք ամփոփել ինչպես են անցնում ձեր հանդիպումները և ընդհանրապես ինչպես է անցնում Քարոզ արշավը։ Ես հստակ կարող եմ ասել, որ առանձնապես էական տարբերություններ չեմ զգում, ինչ որ նախորդ Քարոզ արշավների ժամանակ։ Պատասխանատու կերպով ուզում եմ ասեմ, որ շատ լավ ընդունելություններ է լինում նաև, այսինքն առաջ եթե կար նաև որոշակի կոշտ մոտեցումներ, երբ որ ինչ-որ գաղափար ես հրամցնում կամ ներկայացնում, հիմա մարդիկ լսում են, կարող են համաձայնվել կամ չհամաձայնվել, ընդհանուր առմամբ կգնահատեմ շատ լավ և շատ դրական ընթերցում կա։ Ինդիկատի ունեմ նաև այն առումով, որ կարողանում ենք, ես մեր մասով եմ ասում, մեր գաղափարները, այն բոլոր մեսիջները, որ ուզում ենք հասցնենք հասարակությանը, տարբեր խողովակներով, թե հանդիպումներով, թե միտինգներով, շրջաններում, թե Երևանում կարողությունով, թե սոցիալական ցանցերով, հասցնենք մարդկանց, որպեսզի մարդիկ տեղյակ լինեն, թե որն է մեր տարբերությունը մյուսներից, և ընդհանրապես ինչ ենք մենք առաջարկում, և արդյոք կարող ենք այդ առաջարկները կյանքի կոչել։ Եվ երկու բառով ձեր երկրորդ համարը Հրանտ Բագրատյանն է, և հուսով եմ նա կներկայացնի տնտեսական ծրագրի մանրամասները, բայց երկու բառով այ ինչ եք առաջարկում դուք փոխել, կարող եք շատ կարճ ձևակերպել։ Շատ կարճ կասեմ, մենք նախ առաջին ստվերը վերացնում ենք և ցույց ենք տալի ինչպես վերացնել, և Հայաստանին առաջարկում ենք դինամիկ զարգացման տնտեսական ծրագիր, որը կապահովի նվազագույնը 111,000 աշխատավարձ, նվազագույն աշխատավարձը 73,000 նվազագույն կենսաթոշակ և 140,000 աշխատատեղ կստեղծի և ցույց ենք տալի թվերով, թե ինչպես դա կարող ենք անել։ Իսկ երբ է դա հնարավոր։ Հավատացած եղեք, որ դա շատ կարճ ժամանակում կարելի անել։ 2-ից 3 ամսում ստվերը ընդհանրապես կարելի է վերացնել, իսկ ստվերը դա Հայաստանում 34%-ից ավել է բոլոր գնահատականներով այդ թվում իշխանության, որը ավելին է քան 800 միլիոն ամերիկյան դոլարը, որը մեկ շնչի հաշվով պետական բյուջեի ծախսը կարող է ավելացնել 200-ից 300 դոլարով, իսկ մեկ միջին ընտանիքի համար 1000-ից 1200 դոլար ավել կարող է պետությունը ծախսել առողջապահության վրա, կրթության վրա, պաշտպանության վրա, դա հսկայական առելի գումարներ են, իսկ Հայաստան այսօր ամենաշատը փողի կարիք ունի նաև։ Այտեսնենք, պարոն Հակոբյան, խոսքը խոսք է բերում, եւ ես չեմ կարող էլի չհարցնել ներքին հակյանքի։ Ստվերը ինչպես դուք առաջարկում եք, ինչպես վերացնել։ Գիտեք, ստվերը վերացնել Հայաստանում 2-ից 3 ամսվա խնդիր է մաքսիմում։ Կան երկրներ, որտեղ ստվերը բազմահազար մարդիկ են ապահովում։ Հայաստանում իհարկե ստվեր կա նաև աշխատավարձերի հատվածում, որտեղ գործատուները միշտ չէ, որ ձևակերպում են, բայց ես այդտեղ չեմ մեղադրում շատերին, որտեղ գործատուն և աշխատողը ընդհանուր համաձայնության են գալի անհարկի ճիշտ չգործող հարկերի մեխանիզմերի առումով, և դա ընդհանուր ստվերի զանգվածի մեջ 1-ից 2% է կազմում։ Հիմնականում ստվերը մի մատերի վրա հաշված մարդկանց կողմից, բառից բուն իմաստով և գործարարների ու կազմակերպությունների կողմից ապահովող երևույթ է, այսինքն խոշոր ներմուծողներն են և արտահանողները, ովքեր թաքցնում են շրջանառությունը, և պետության բյուջեի 1/3 չափով պատերազմող երկրի, այսքան ծանր աղքատության շեմ ունեցող երկրի համար բառից բուն իմաստով այդքան գումար չի հարկվում, սրանից ավելի վտանգավոր երևույթ քան գոյություն չունի տնտեսության մեջ։ Մենք անդադ խոսում ենք ներդրումների մասին, բայց նախ այսօր Հայաստանում կա թաքցվող 34% շրջանառություն, որը չի ստվերում, և Հայաստանի քաղաքացիների մեր կենսամակարդակի բարձրացման վրա որևիցե ազդեցություն չի ունենում այդ չափով, և մենք դա թողած խոսում ենք այլ բաներից։ Անշուշտ ներդրումները անհրաժեշտ են, և մենք խոսում ենք նաև ներդրումների մասին, բայց առաջին հերթին պետք է ժողովրդի լեզով ասած այս գողոնը նախ վերադարձնել տուն, ինդիկատի ունեմ պետական բյուջե, այնուհետև նոր մնացածից խոսել։ Ժողովուրդը ինչպես է դա պատկերացնում, Սահակաշվիլին ենթադրենք, կանչում է խոշոր գործարարներին, որոնք անում են այն, ինչ որ դուք ասում, և ասում է վաղվանից հարկերը կմուծեք, այդպես է լինելու, թե չէ։ Գիտեք, միայն այդպես չէ,
Iarcă da el luțume, bați coș luțume, mi-ai mecorencov, tarberea coș, ai trântire care le luțel. Azi încă arnavază megier cu orenz dacă n-a hați zer luțum, ură ca o gemențima asel, ură n-ai fapt și gorțo luțumere. Samanum e alternativ, un ac meg mertând de secanță la grum, alternativ maxatum. Tataran, tândesecan, ură cu petacanul în ceana ceva-ți lini, e marte, e te maxa, ghetum, ci care o anum, maxa zerții, e tatăn, ai herahosnerii în cior, un iPhone DP, herahosnerii în bacanacă, e mega aranz maxa turcherii ne mulțume, e șucaium ci care o anum, e mărța acțiune vera nume. E zgheful linii alternativ maxa, tu vor ina ca încă zeva ghepi, dar bărna ca nabor, martcan, sora ca încă alcațnerii, ofcher o anabor ciun, ciunen, e ce în octu, mai dlățacneriți, n-au urțun că dau rina ca încă naparova așa. E mai mărțar ține că beri voroșachi balansi. Dar mai napocări banerițe vor asumem. Și am anaghis uțeam Pacearov, horurt că ce m-a asumat, horurt că am mers la grința notanan, patrastem ți-am cățat sarții electronain, două grem, patashanem, vă staiați. Ai tăi creață chetere. Ai eu, am șuști. Hăstac gărvațe, te inci pe seng mâng vera să ne lu stvere, inci pe seng abarța să ne lu așa ta varță. Ai zic că mâng voci mi-am hosumeng. Tăveri masin. Ai țuțe în tale te vor tăga ai pohă, vor om în gat hântinere luțelui. Artachin ca canțean masin. Duc e întadren, gândumec zeci, harazat, tauși, marză. Eu asumec, vor duc, comec, vor haia stană, durzga, ia tămăiți. Hasarac martic ce n-asum, ba menc aranț rusa stană, inci pe seng apre. Idec și at care vor arțec tale, vede nu nis ca zgain jogom, pat gama vor neruneng, ai tom da evan dimadir, vor ia tămân, nu ia tămân, ia ric ce întarberum, ba ți bale bahtabar, dau și marzum la patereați numen, avatați să înțeleg. E șate dacă chiar arțele n-a e barțați num, am văzut anguțan et cap față. E vei acan arțe, da? Այսօր հատկապես Տավուշի մազում սամանային շրջաններում լավ հասկանում են, որ եվրասիական տնտեսական միությունը եւ ՀԱՊԿ-ը որևիցե առումով չնպաստեց իրենց անվտանգությանը։ Այսինքն եթե Երևանում անվտանգությունը դա զուտ հասկացություն է եւ որի մասին խոսում են երբեմն շատ քաղաքական գործիչներ կամ այդու նաեւ փորձագետներ, ապա Տավուշում դա իրենց կենսական Am Arroyan, e evident, mașchi vrea să spun. E martic hascanum, e eu. E țavoc sărti, carolea paterazmis de rieve saraj nu-i nisc, merg ca acaținere, stipvați egan, uachi, zoherul nenal, naiv, ca agbă în șurgeanum, bolul tișume, gogostosian, depchere. E evident, acan hai, tirenz mașchi vrea să spun, vor evrea să cam desacam miciune. Voci mi Իրենց նոր հնարավորություններ տվեց եւ ոչ միայն չավելացրեց անվտանգության բաղադրիչը, այլ հակառակը այս օրերին ավելի շատ եղավ վերջին 1.5-2 տարում, թե կրակոցները, թե զոհերը, թե ամենօրյան հանգստությունը։ Եվ կարծես թե կեսկատակես լուրջ, իրենք ասում են վերադառնում ենք հին ռեժիմին։ Իհարկե փորձագետները հիբրիդային պատերազմ կանոնան են Մենք միգուցե կանվանենք, որ պատերազմ չկա եւ այլ, բայց Տավուշեցու համար ամենօրյա պատերազմ է, որտեղ ինքը իր սեփական հողատարածքը մշակելիս անգամ կարող է խնդիր ունենալ։ Խաղաղ բնակչության Չինարի գյուղում, Վղանիսում, բոլորդ գիտեք, որ խաղաղ բնակչությունն է գնդակոծվում եւ ունենում ենք ցավոք սրտի զոհեր։ Այդ առումով բոլոր կուսակցությունները նաեւ դուք երևի ունեք առաջարկներ, թե ինչպես ամրապնդել այդ գյուղերը, ինչպես անվտանգություն այդ գյուղերի առմամբ։ Գիտեք, մենք հստակ քաղաքական ծրագիր ենք առաջարկել, որտեղ նշված է, որ այդ սամանային գյուղերում նույնիսկ մարդկանց պետք է զինել։ Եվ չեմ վախենում դա ասելուց, այո, որտեղ նախ գրեթե տուն չկա, որ գոնե որ սորդական զենք չունենա, բարեբախտաբար օրինական, բայց դա շատ քիչ է այս օրերին, եւ աշխարհում դա կա այդ պրակտիկան։ Մենք ընդհանրապես առաջարկում ենք, որ բանակը դառնա պրոֆեսիոնալ, եւ Տավուշեցին կարողանա հենց Տավուշում իր սահմանը պաշտպանել, որպես աշխատատեղ նախ ունենա, առաջի հարցը գլուցի աշխատատեղերի հարցը, երկրորդ խնդիրը միևնույնն է 18 տարեկան զորակոչիկը, մեր լավագույն երիտասարդները, այն փորձառությունը չունեն, ինչ որ տեղում ապրող շատ-շատ նաեւ պատերազմի նախկին մասնակիցներ, ովքեր արահետներով գիտեն տարածաշրջանը։ Եվ կարծում եմ մեծ շռայլություն է այսօր սահմանի վրա զորակոչիկներին պահելը։ Նորակոչ բառացուն զինվորը նոր երիտասարդ տղան, որը Երևանում է ծնվել կամ Գավառում կապ չունի, ով տարածքին ծանոթ չէ, հավատացած եղեք, այդ ամուրությունը չի կարող զգա, ոնց որ այն քաղաքացին ում թիկունքում իր բնակարանը։ Բայց այդ երեխաները ապրիլին իրենց լավ են դրսևորել։ Ոչ թե լավ են դրսևորել, գերազանց են դրսևորել, եւ խոնարհում եմ ես բոլորի առաջ, այդու նաեւ զոհերի
մեր ամեղ բառացույցն այդպես կանվանեմ, որտեղ այդ ամեղ զոհերը եւ այն կենթանի հերոսները, որ այսօր դեր մի մասը նույնիսկ Ղարաբաղում են, այդ մարդկանց, այդ տղամարդկանց, կայացած արդեն տղամարդկանց, շնորհիվ էր, որ մենք չունեցանք այդ կորուստները. Բայց ես ասում եմ, դա մեծ շռայլություն է, կարելի մի փոքր գոնե թեթևացնել, արդեն իսկ 18-19 տարեկանում ստիպված այդքան վերապրած տղամարդկանց կյանքը։ Դուք ասում եք աշխատավարձ պետք է տրվի այս մարդկանց, այդ աշխատավարձի ռեզերվները դուք գիտեք։ Հենց հիմա կարող եմ ասել, նախ Հայաստանում ներքին գործերը, այսինքն ոստիկանությունը, որքան էլ իրենք չընդունեն, 1-3 հարաբերակցությամբ ավել է, քան այսօրվա քաղաքագիրտ աշխարհում։ Նույնիսկ ես չեմ ուզենա Գերմանիայի օրինակը բերեմ, որովհետև այդտեղ ական հայտ է 1-3 հարաբերությունը, որովհետև կարող են ասել Գերմանիայում անցագործությունները քիչ են, բայց օրինակ Կոլումբիայում ավելի քիչ չեն, քան Հայաստանում, բայց այնտեղ էլ միջազգային ՄԱԿ-ի ստանդարտներով հաստատված թվեր կա, մեր մոտ օրինակ երկ ծանրաբեռնված ոստիկանություն ունենք։ Ես չեմ կարծում, որ նրանք այն խնդիրները, որ պետք է լուծեն, լուծում են փայլում։ Թեկուզ այսօր ես միշտ եմ ասում, օրինակ ավտոտեսությունը ավելի անպաշտպան խավ է, քան սովորական քաղաքացին։ Երբեմն քաղաքացիները նեղվում ենք բոլորս, անհարգի կանգնածներից կամ չկանգնալուց, բայց նրանք ամենակ չպաշտպանված խավն են։ Հայաստան ոստիկանների մեծ մասը չպաշտպանված խավ են, հավատացած եղել։ Հիմա ոստիկանությունը կրճատել է այդ գումարը տալ։ Մեկ դա, բայց մենք ստվերը կրճատ վերացնելով, ոչ թե կրճատելով, հստակ ցույց ենք տալի այն գումարները, զուտ անվտանգությունից ելնելով չեմ ուզենա բանակի թվերից խոսեմ, ես ինքս պաշտպանության հանձնաժողովի անդամ եմ նաև և քաջատեղյակ եմ բառից բունի մասնով, թե մեկ զինվորի վրա ինչքան է ծախսարվում և մեկ պայմանագրային ծառայողն ինչ կնստի։ Հավատացած եղեք, աշխարհի լավագույն բանակները, դրանք պրոֆեսիոնալ բանակներն են։ Եվ չեմ ընդունում այն կարծիքը, որ ասում են մենք պատերազմի շրջանում ենք, պատերազմական ծանր իրավիճակ է սպասվում եւ այս պարագայում պետք չէ դա անել։ Հակառակը, հենց այս պարագայում ՆԱՏՕ-ի չափանիշներին համապատասխանեցրած պրոֆեսիոնալ բանակի անհրաժեշտությունը օրվա հրամայականն է։ Մենք կշարունակենք մեր զրույցը Խաչատուրք Հոգոբելյանի հետ գովազդային ընդմիջումից հետո։ Դուք դիտում եք հեռանկարը և իմ զրուցակիցն է ազատ դեմոկրատներ կուսակցության համապետական ցուցակը գլխավորող պատգամավորության թեկնածու Խաչատուրք Հոգոբելյանը, իսկ պարոն Հոգոբելյան ԵՏՄ-ի տնտեսական բաղադրիչ է, որպես մաթեմատիկայի մասնագետ դուք երևի հաշվել եք պլյուսներն ու մինուսները, կան պլյուսներ, կան մինուսներ։ Գիտեք, որից է պլյուս չկա, ասեմ ինչի, իշխանությունները երբեմն նույնիսկ դեմագոգիա են անում, հենց այդ բառնել ուզում եմ օգտագործել։ Նախ միջև Եվրասիական տնտեսական միություն մտնելը, մենք Ռուսաստանի հետ ունեինք ազատ առևտրի գոտու հետ կապված պայմանագիր, այսինքն ապրանքատեսակներ կար այսպես թե այնպես ամբողջ շրջանառվում էր։ Հիմա զուտ մինուսներից ասեմ, հատկապես որ խոսեցիք անվտանգության բաղադրիչից, օրինակ Հայաստանը Եվրասիական տնտեսական միության անդամակցությունից հետո որևիցե զինատեսակ գնելու դեպքում ենթադրենք Չինաստանից, դա կլինի ցանկացած տիպի սպառազինությանը վերաբերող ցանկացած ռազմամթերք, հենց այդպես էլ գիտեմ, գնում ենք, որը գնում ենք հենց հիմա եւ ստիպված են գնելու, որովհետեւ տեսակներ կա ավելի արդիական այլ երկրներում են, մենք պարտավոր ենք եւ այդպես էլ վարվում ենք 18% ավել ավելացած արժեքի հարկ վճարել, այսպես ասած այդ ընդհանուր բյուջե, ես չեմ ուզում ուրիշ բառով ասեմ, որտեւ մոտ ասոցացվում է նախկին միություն եւ այլն, այսինքն նույնիսկ այդ կետում մենք չկարողացանք համապատասխան զիջումների կանք, գտնվելով մենք պատերազմում, ռուսական կողմը բառից բուն իմաստով զինում է Ադրբեջանին, գիտեք 80%-ը զինտեխնիկայի եւ զինամթերքի, այն էլ արցակողական տիպի, դա Ռուսաստանն է մատակարարում, ավելորդ չեմ հարմարում հիշեցնել քառորյա պատերազմի ժամանակ Ռուսաստանի փողվարչապետ Ռագոզինի ցինիկ հայտարարությունը, որ իրենք շարունակելու են զինել Ադրբեջանին, բայց այս պարագայում մենք 18% ավել ենք վճարում, գոնե այդտեղ զիջում չկա, այն դեպքում որ դրան հաջողություն մենք խիստ ունենք, դա ի՞նչ է նշանակում, որ 4 միավորի փոխարեն մենք կարող ենք գոնե 5 միավոր գնել։ Հիմա մյուս թվերի մասին խոսեմ, մտնելով մենք Եվրասիական տնտեսական միություն, Հայաստանի ՀՆ-ն 8%-ով նվազել է, դա 856 միլիոն ամերիկյան դոլարի չափ է։ Իշխանությունն ասում է, որ ԵՏՄ-ն կապ չունի դա Ռուսաստանի վիճակն է։ Գիտեք, բայց այդ դեպքում ինչի՞ մենք գնացինք ԵՏՄ-ը։ Մենք այդ ժամանակ հայտարարում ենք, որ մենք գնում ենք սրընթաց կործանվող միություն, ամբողջ աշխարհը քաղաքակիրթ բլոկադայի ենթարկել, թե ինչ պատճառներով դա այլ խնդիր է,
Բայց մենք գնում ենք միտեղ, որտեղ տիրում է գործազրկությունը, կոռուպցիան, զարգանում է ստվերը, բառից բուն իմաստով մեկուսացման է գնում տնտեսական, միայն մի թիվ ասեմ, անցած տարի օրինակ մեր հարևան Վրաստանում 5 միլիարդից ավել ներդրում է եղել, Հայաստանում դա 200 միլիոն է եղել, թող իշխանավորները պատասխանեն, որն է պատճառը. ԵՏՄ-ն է պատճառը, թե մեր ոչ միայն վատվիճակը, իհարկե եւ վատվիճակը եւ ԵՏՄ-ն, բայց եթե մենք վատվիճակում ենք գտնվում, ապա պետք է գնանք ավելի պայծառ ուղղությամբ, այլ ոչ թե եվրասիական տնտեսականության, որ երբ են ներդրողը ներդրում անում։ Երբ որ կանխատեսելի եւ հստակ խաղի կանոններ կա, եվրասիական տնտեսականությունը այո կանխատեսելի է, բայց վատ իմաստով, որ ցանկացած պահի կարող է ցանկացած գործընթաց տեղի ունենալ բիզնեսմենի կամ բիզնեսի հետ։ Եվ շահույթ չի ապահովում։ Ես չեմ ընդունում այն թեզը, որ անընդհատ սփյուռքում դրոշակ ենք ճոճում եւ ասում եկեք Հայաստանում ներդրումներ արեք։ Մեր սփյուռքահայ բարեկամները, մեր հայրենակիցները, նաեւ չեմ ուզում այդ բառով ասեմ, մեր հայրենակիցները պետք է պարտադրված չլինեն միայն հայ լինելու համար Հայաստանում ներդրումներ արել։ Դա պետք է լինի խիստ զեռնտու։ Եվ հենց դա է պատճառը, որ մենք ասում ենք պետք է հրաժարվել եվրասիական տնտեսականությունից, որտեղ չի լուծում անվտանգության խնդիր, լուծում է տնտեսության վատացման խնդիր։ Տակավին 2-3 օր առաջ արդեն քննարկում էր գնում Ռուսաստանի դումայում, որ որոշ ապրանքատեսակների բոլորը կարող են բացել նայել, հետ կապված սահմանափակումներ դրվի, այդում Հայաստանից Ռուսաստան մտնող։ Այսինքն անգամ իրենք հենց որ պահին հարմար չէ Ռուսաստանին ենթադրենք ինչ որ ապրանքատեսակի մուտքի ավելացում, իրենք անմիջապես սահմանափակում են եւ որևիցե լծակ մենք չունենք ոչինչ անելու։ Այդքան միամիտ չպետք է լինել։ Եվ վերջապես եվրոպական շուկան ինչ է տալու Հայաստանին։ Նախ աշխարհի լավագույն ընդարձակ շուկան 500 միլիոնանոց շուկա է եւ ամենակարևորը վճարունակ, ամենամեծ տարողունակություն ունեցող շուկան է։ Եվ այդ պարագայում պատահեցիք եվրոպական ապրանքները, այդ թվում մեր շատ-շատերի մեծ արուսների կողմից սիրված մեքենաները Հայաստանում կվաճառվեն 32% ավելի էժան։ Պատահեցում եք ինչ թվի մասին է խոսքը։ Եվրոպական հագուստը, եվրոպական արտադրությունը, տեխնիկան եւ հայկական ապրանքները առանց որևիցե խոչընդոտի, առանց որևիցե գնագոյացման ավելացման եվրոպական շուկայում կվաճառվեն։ Այսօր շատ բիզնեսմեններ, օրինակ կոնյակի մեջ, գինեգործության մեջ, չեն կարողանում իրենց ապրանքները մրցունակ դարձնել Եվրոպայում, որտեղ գնագոյացման վրա ավելացում է լինում։ Այս պարագայում դա կվերանա։ Եվ ի սեր Աստծո, ես ուզում եմ հստակ ասեմ, մենք ոչ թե դեմ ենք հայ-ռուսական հարաբերություններին, մենք ընդհակառակը ասում ենք հայ-ռուսական հարաբերությունները փրկելու կարիք ունեն, որտեղ ավելի վատ վիճակում չեն եղել քան այսօր։ Եվ չի կարելի հայ-ռուսական հարաբերությունները կներեք ուղղակի մեկտեղել եվրասիական տնտեսական միություն հասկացողության հետ։ Ռուսաստանի վերաբերմունքը մեր եւ եվրամիության հարաբերությունների հանդեպ 13 թվականին շատ ավելի կոշտ էր, ոնց որ քան այսօր։ Հիմա Ռուսաստանը ասում է՝ գնացեք, պայմանագիր կնքեք, նոր ձևի համաձայնագիր կնքեք եվրամիության հետ։ Այդ վերաբերմունքը ինչու է փոխվել եւ ինչպես կարելի է դրանից օգտվել։ Ավելի շատ տեղին հարց բարձրացրեք Միջայլոց եւ զարմանում եմ, որ անտեսում են նաեւ երբեմն իշխանավորները, այո, թուլացել է Ռուսաստանի վերաբերմունքը այդ գծի վրա, կոշտ վերաբերմունքը։ Այո, եւ դա էր պատճառը, որ նախկինում չստորագրեցին իշխանությունները, թեկուզ որից եկեք չեմ արդարացնում իրեն չստորագրելը Եվրոմիության հետ կապված այդ պայմանագիրը, բայց այսօր այն պայմանագիրը, որը մեզ առաջարկում են, դա միայն քաղաքական բաղադրիչն է, այնտեղ տնտեսականը չկա, որովհետև Եվրասիական տնտեսականության անդամակցությունը թույլ չի տալի, որ դու ազատ առևտրի գոտի մտնես, տարբեր խնդիրներ լուծես երրորդ երկրների հետ բառից բուն իմաստով։ Բայց ինչով է բացատրում, շատ պարզ է բացատրում, Ռուսաստանը շնչահերձ վիճակի է հասել այս բլոկադայի տնտեսական եւ միջազգային սանկցիաների պատճառով, եւ Ռուսաստանը ստիպված է լինելու շատ-շատ ժեստեր անել դեռևս նաեւ միջազգային արտակներում, նաեւ այլ ասպարեզներում, այլ ընտրանք չունի։ Մեր ամբողջ մտահոգությունը նա է, որ մենք չմնանք այն փլատակերի տակ, որը կոչվում է եվրասիական տնտեսականություն։ Այսինքն ոչ թե որը կփլուզվի, որը անշուշտ կփլուզվի, բայց մենք ոչ թե այդ փլատակերի տակ մնանք, այլ մենք մեր առաջընթացն ապահովենք։ Վերջապես այն արտագաղթը, որ այսօր Հայաստանում կա, ի՞նչն է պատճառը՝ աշխատանք չունենալը,
Martui la muncări vod narom, vod mișce uraș că tank ne bat ceară. Na evan ar tarați, barez buni masnov, aș că tank mien, sovracan aș că tate răce. Arjana pativ aș că tanki masine mă zon E martă, cartavați martă, to ocioc schalcea asca înainț, s-a încățat zirgri nerușă, cartavați să hcăvați arracea dem martichen. E dranchen a sa aguța în arajmă. Dranch petie irațvați scanirenț. Բարձ բունի իմաստով համարժեք իրենց ինտելեկտին։ Հայաստանում բազում բնագավառներ կարող եմ նշել, որտեղ ունենք մենք մասնագետներ, սկսած բառացիորեն բարձր տեխնոլոգիաներից, վերջացած նույնիսկ լրատվության մեջ կամ այլ ոլորտներում, վարպետների մեջ, ովքեր մարդիկ են, որ միջազգային ցանկացած հեղինակավոր կառույց կերազեր նման մարդիկ ունենա իր աշխատակազմերում։ Լավ է։ Բայց մեր մոտ նրանք իրացված չեն այն չափով, որպեսզի գոնե ունենան օրինակ հանգստի իրավունք։ Որ ոչ թե կողքը մի փոքր բդեշք, բառից բուն իմաստով, որը մի փոքր տաղավար ունի, ու այդ տաղավարով իրեն կարողանում է, իհարկե դա շատ լավ է, որ կարողանա, բայց նա չկարողանա իրավունքներ բանեցնի, որ գործատունների մեծ մասը Հայաստանում մտածում են, որ իրենց աշխատողներն իրենց սեփականություն են, ցավոք սրտի, դա իրեղություն է։ Եվ այ դրա մասին է խոսքը, հենց դա է մեր մոտեցումները, որ մարդը չէ պետության համար, այլ պետությունն է մարդու համար, դա է ազատականության համայնքը։ Անվտանգության թեման դուք արդեն շոշափեցիք, դուք կողմ եք, որ մենք դուրս գանք նաև հապկից։ Մենք այս պահին չենք բարձրացնում հապկի հարցը, շատերը կասեն ինչի չեք բարձրացնում, բայց ես միշտ եմ ասել, երբ որ հապկից դուրս գանք, իհարկե գտնում եմ, որ պետք է ուշ թե շուտ դրան գանք, բայց ինչ եմ ասում։ Հապկից դուրս գալուց հետո մենք երկու ժամ հետո առնվազն պետք է լինենք ՆԱՏՕ-ի անդամ։ Այսինքն չի կարելի։ Ճիշտ է, դա ոչինչ չի տալի, բայց մենք նախ առաջինը, քանի դեռ չենք լուծել մյուս խնդիրը, այստեղ պետք է պահանջենք հապկից, որ Հայաստանի նկատմամբ իր պարտավորությունները կատարի։ Օրինակ, երբ որ Տաուշում ռմբակոծում են գյուղերը կամ մեր մյուս սահմաններում, Հայաստանի Հանրապետության պետական սահմանի մասին է խոսքը, որտեղ Արցախի Հանրապետության հետ կապված, իրենք ասում են, մենք պարտավորություն չունենք։ Շատ հետաքրքիր դեմագոգիայի ձև են գտել, ասում են Հայաստանի իշխանությունները մեզ չեն դիմում։ Գիտեք, Հայաստանի իշխանությունները ինչի չեն դիմում, որտեղ դա գիտեն, որ դիմելով ոչինչ չի փոխվելու։ Գիտեք, ինչ է նշանակում չեն դիմում։ Ինչ է նշանակում Հայաստանի պետական սահմանը խոցվում է հապկի անդամ պետությունների կողմից մատակարարած զինատեխնիկայով։ Ովքեր են հապկում, բերեք դիտարկենք, խնդրում եմ։ Բելարուսը, Ղազախստանը, Ռուսաստանը, պատերազմը, Տաջիկստանը, Հայաստանի նկատմամբ ոչ թե բարեկամական վերաբերմունք են դրսևորում Արցախի հարցում, այլ ես կասեի խիստ հակառակորդի դիրքերում են գտնվում։ Բելարուսի օրինակը կասեմ դա։ Շատ-շատ խոսում են Բելարուսի հետ մեր հարաբերություններով։ Մենք ականատեսը չդարձանք դրա, թե ինչով են օգտակար լինում Բելարուսները։ Հակառակն ենք տեսնում։ Մաչոյական մակարդակի բառից բուն իմաստով Բելարուսի նախագահի ինձ թույլ եմ տալի դա ասելու ու ամենայն պատասխանատվության ունենալով այդ հարցի հետ կապված վերաբերմունքը հայտնի բլոգերի Ադրբեջանին հանձնելու դեպքում։ Միթե մենք այդ Հայաստանն ենք երազում։ Վերջին հարցը, պարոն Քոքոբելյան, Հայաստանի քաղաքացիների մեծ մասը ցանկանում է արդյոք, որ Հայաստանը դառնա քաղաքակիրթ աշխարհի Եվրոպայի մաս, թե նրանք ինչ են հարցնում, երբ են ես լավ ապրելու, նրանք չեն ասում, երբ եմ ես Եվրոպայի մաս դառնա։ Իրավացի եք, և մեր նպատակը հենց նա է, որ մեր քաղաքացիներին նաև տեղեկացնենք և կարողանանք բացատրենք, բացատրվենք, որ Հայաստանում լավ ապրելու և արտագաղթը և մնացած մարդու իրավունքները կանխելու և մրցունակ Հայաստան ունենալու ամենակարճ ճանապարհը Եվրոմիության ինտեգրվելն է։ Եվ դա է մեր նպատակը։ Հայաստան մեր մոտեցումները դինամիկ զարգացող տնտեսություն առաջարկելով, մարդու իրավունքների հետ կապված, ալտերնատիվ դատարաններ ստեղծելու հետ կապված, դա փորձաշրջան չէ, դա այլ երկրներում հաջողակ արել են։ Ինչու պետք է Հայաստանի քաղաքացին խնդիր ունենա եվրոպական երկրներ կրթության կամ բուժման կամ ուղղակի զբոսաշրջության կամ բիզնեսի առումով վիզա ստանալու, իսկ մեր հարևան իմ կողմից շատ ընդունված և արգելի վրաց ժողովրդի երկրում այդ խնդիրը չլինի։ Ես ասում եմ, որ մենք ավելին ենք կարող, և այո, մենք կարող ենք դա անել։ Կարող ենք, և Հայաստանի Հանրապետության քաղաքացին 21-րդ դարում պետք է չապրի բառացիորեն բլոկադայի մեջ։ Այսօր Հայաստանի քաղաքացին նայենք, որ երկրներն է կարողանում ազատ շարժվի։ Կարծես թե ամբողջ մոլորակի վրա մի փոքր կղզիակ լինի, նմանները իհարկե շատ կան, որտեղ ուղղակի բառից բուն իմաստով գտնվում ենք սահմանափակման մեջ։ Ինչի պետք է քաղաքակիրթ քաղաքացին Հայաստանի խնդիր ունենա, օրինակ, Ֆրանսիա մեկնելու։ Դա ինքնասիրության հարց է։
Եվ այդտեղից է բխում նաև մյուս իրավունքները։ Շնորհակալություն։ Ես էլ շնորհակալ եմ հնարավորության համար։ Ես հիշեցնեմ, սիրելի բարեկամներ, որ Խաչատուրք Հոգոբելյանը գլխավորում է Ազատ Դեմոկրատների նախընտրական ցուցակը։ Այդ կուսակցությունը ստեղծվել է 2011 թվականի մայիսի 21-ին։ Կուսակցության նախընտրական ցուցակի երկրորդ տեղում է Հրանտ Բագրատյանը, երրորդում Ստեփան Սաֆարյանը։ Դուք դիտում եք հեռանկարը, մենք կհանդիպենք վաղը։ Thank you.